Սա երևի ամենահուզիչ սիրո պատմություններից մեկն է։ Հիշում եք Տիտանիկ ֆիլմից այս հայտնի տեսարանը, երբ նավի խորտակման ժամանակ ծեր ամուսինները իրար գրկած պառկած են մնում մահճակալին ու այդպես էլ մահանում։ Այս տեսարանը ամբողջովին իրականություն է։ 1912 թվականի ապրիլի 15-ին պատմության ամենամեծ նավը, բախվելով այսբերգին, խորտակվեց Ատլանտյան օվկիանոսում։ Տիտանիկի ուղևորների շարքում էին նաև ամուսիններ Իզիդոր և Այդա Ստրաուսները։ Ֆիլմը դիտած մարդիկ հավանաբար կհիշեն, որ նավի խորտակման ժամանակ փրկարարական նավակների մեջ տեղավորում էին միայն կանանց ու երեխաներին։ Այսպես, երբ Այդա Ստրաուսին նստեցնում են փրկարարական նավակը, նա դուրս է գալիս նավակից, մոտենում ամուսնուն և ասում. Մենք այսքան տարիներ միասին ենք եղել, և եթե դու մնում ես այստեղ, ես էլ եմ մնում քեզ հետ։ Նավի խորտակումից հետո գտնվում է միայն ամուսնու՝ Իզիդորի անշնչացած մարմինը։ Այդա Ստրաուսը հավերժ անհետանում է։ Ինչպես ասում է անգլիացի բանաստեղծ Ջոն Քիթսը, երբ երկու տարբեր հոգիներ ունեն միևնույն միտքը, նրանց սրտերը բաբախում են ինչպես մեկ։